What is this? Confirmed mistake. Նախ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել բոլորիդ։ Մենք այսօր ունենք իրավիճակ Հայաստանում, որը ծանր է, տարբեր բարեր կարելի է օգտագործել, այդ բարերը կարող լինեն դրամատիկ, կարող լինել պրոֆեսիոնալ, բայց ունենք ծանր իրավիճակ, եւ այդ ծանր իրավիճակը իհարկե արտահայտվում է եւ վարակվածների թվով, որ եւ այն չհայտնաբերված վարակվածների թվով, որոնք կարծիք կա նաև պրոֆեսիոնալ, որ շատ ավելին են, քան թե ինչ որ մենք կարողանում ենք հայտնաբերել, եւ իհարկե ծանր հիվանդների թվով եւ ծանրաբեռնվածությամբ ամբողջ առողջապահական համակարգի եւ իհարկե մահերը, որոնք մեզ համար, մեր ազգի համար շատ ցավագին է։ Ձեզնից յուրաքանչյուրը շատ փորձառու մասնագետ է իր ոլորտում եւ ներկայացնելու կարիք չկա, հետեւաբար ձեզնից յուրաքանչյուրի կարծիքը կարեւոր է եւ ինձ համար եւ կարեւոր է մեր հանրության համար եւ ընդհանրապես ճիշտ որոշումներ ընդունելու եւ առաջ գնալու համար։ Ինձ համար առանձնապես էական է, որտեւ երկիրը այս պահին գտնվում է շատ ծանր իրավիճակում եւ նախագահը իր սահմանադրական, ասենք, իրավունքներից էլ ինչ որտեղ պետք է դուրս գա եւ կանցնի նաեւ մարդկային պարտականությունը, որպես մեկը, որ կարող է նաեւ աջակցել եւ օգնել, եւ մանավանդ իր միջազգային կապերով, իր հնարավորություններով։ Ամեն օր ես հետաքրում եմ, թե աշխարհում ինչ է կատարվում, եւ դեղորայքի ոլորտում, եւ բժշկության, եւ պրոտոկոլի, եւ փորձում եմ իմ փոքր ներդրումը բերել, ասենք, խոսելով պրոֆեսիոնալի նախևառաջ նախարարի։ Կուզենայի մեր զրույցը ընդհանար հետևյալ ընդհանուր վերնագրով: Հայաստանում կորոնավիրուսի խնդիրները այսօր վաղը, այսինքն այսօր եւ նկատի ունեմ այսօր վաղը, մեկ շաբաթ հետո, մեկ ամիս հետո, մեկ երկու ամիս հետո, եւ հույս ունեմ, որ ժամանակ անց, երբ որ մենք օրի մաքսիմումին կհասնենք, սկսենք իջնել ցած, կսկսենք մտածել նաեւ նրա մասին, թե ինչպիսին է լինելու կյանքը կորոնավիրուսից հետո։ Եթե որևէ մեկը մտածում է, որ պետք է վերադառնա այն նույն կյանքին, որ եղել է կորոնավիրուսից առաջ, ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհում, չարաչար սխալվում։ Ինձ համար, որպես նաև նախագահ, շատ էական է լսել ձեր կարծիքը, որովհետև եթե ես պետք է փորձեմ եւ փորձել եմ այս ամիսներին եւ հիմա ավելի ինտենսիվ փորձել, օգնել, օգնություն բերել, օգնել, եւ այդ օգնությունը կարող է լինել մարդկային օգնություն, կարող է լինել դեղորայքի կամ գործիքների կամ զուտ նոհաուի գաղափարի օգնություն, ապա ես հստակ պետք է հասկանամ, թե ինչը օգնեմ։ Ինչ օգնեմ, ինչպես, որտեւ ես եթե որևէ մեկին, որևէ երկրի նախագահի կամ ղեկավարի պետք է զանգեմ, պետք է հստակ ձևակերպեմ, թե ես ինչ եմ ուզում կամ մեր երկիրը ինչ է ուզում։ Ես կարծում եմ, հրատապությունը այսօր ունենք վիճակ, եկեք գնահատենք այդ վիճակը եւ տեսնենք ինչպես ենք առաջ գնալու։ Եվ նախ եւ առաջ ուզում եմ առանձնացնել 3 թեմա։ Առաջինը դա ռազմավարություն, ստրատեգիա։ Սկսած այսօրվանից եւ իհարկե այդտեղ առաջին խոսքը պետք է նախարարինը լինի, որտեղ ինքը պետք է ներկայացնի, թե առողջապահության նախարարության եւ կառավարության ստրատեգիան որտեղ, որտեղ դրանից հետևելու է ռազմավարությունից, հստակ ծրագրից հետևելու է ծրագրեր աշխատանքային առանձին միավորների համար, լինեն քաղաքները, լինեն առանձին հիվանդանոցները, առանձին միավորները հիվանդանոցներում, եւ համապատասխանաբար դրանից հետևելու է երկրորդ մասը, որ կարևոր է, դա կառավարումն է ինձ համար։ Ստրատեգիա, ռազմավարություն եւ կառավարում, այսինքն management։ Սա շատ էական խնդիր է։ Ինչի է էական, ստրատեգիան ավելի շատ տեստանելն է, մի բանել, ավելի քիչ անելն է կամ միայն հիվանդներին քննարկենք։ Բայց կառավարման ոլորտում շատ էական խնդիրներ ունենք։ Այսօր հիվանդանոցային մահճակալները, որոնք տրամադրված են, մոտ 1700 են կամ ավել, 2000 են դառնալու վաղը։ Հարցը հետևյալն է, ուզում ենք ավելի մահճակալային տեղեր, չենք ուզում։ Կարողանալու ենք ավելացնել եւ ինչ ռեսուրսներից, սա մի հարց։ Երկրորդ, որոնք են հիմնական բաղադրիչները այդտեղ։ Եթե 2000 մահճակալային տեղ ունենք, եւ ես զրուցում եմ Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Եվրոպայում ձեր գործընկերների կամ պրոֆեսիոնալների հետ, այնտեղ միջինում մի բժիշկը սպասարկում է մինչև 20 հիվանդ։ Հիմա թող մեր մոտ սպասարկի 10 կամ ավելի միջինում։ Իմ պատկերացմամբ կորոնավիրուսի այսօր բուժումը
սկզբունքորեն 3 տիպի հիվանդներին, մեկը որ երիտասարդ են, շատ թեթև են տանում, որոնց ուղղակի պետք է խորհուրդ տալ, տանը պետք է անցկացնեն, մյուսը որ ամբուլատոր, այսինքն մարդիկ են, որ հիվանդանոցում պետք է պարկեն, եւ սկզբունքորեն արդեն այս ամիսների ընթացքում կան զանազան պրոտոկոլներ, այսինքն բուժման ծրագրեր, այդպես է թե այդպես չի, կան ծրագրեր, պրոտոկոլներ ֆրանսիական, կան ամերիկյան, բրիտանական, ռուսական, սկզբունքորեն տվյալ հիվանդանոցում որոշակի պրոտոկոլով, այսինքն բուժման ծրագրով այդ մարդուն բուժում են, եթե այդ մարդը ուղեկցող հիվանդություն չունի։ Ամեն օր որոշում է, թե ինչպիսի ծրագրով պետք է հիվանդին բուժեն, բայց ինքը չի բուժում, իհարկե բուժում են, ասենք, սանիտարները եւ օգնական ձեռքերը, ինչպես դուք եք ասում։ Եթե 2000 է հիվանդների թիվը եւ ամեն բժիշկ կարող է մոտավորապես 10 հիվանդ բուժել, ուրեմն խոսում ենք, ասենք, 200 բժշկի մասին։ Ինչի՞ համար եմ այս թիվը ասում։ Որտեւ կան կոչեր, որ մենք պետք ունենք բժիշկների։ Շատ լավ։ Եվ բերեք բժիշկները, բերենք դրսից։ Ես ուզում եմ տրամաբանությունը հասկանամ, ինձ համար դժվար չի զանգ տալ, այսինքն իմ կոլեգաներին լինի Իսպանիայում, Գերմանիայում, Ֆրանսիայում, Ռուսաստանում, որպեսզի բժիշկ ուղարկեն։ Հիմա այդ բժիշկը եկավ Հայաստան, ինչ է անելու, որտեղ է ապրելու, ինչ է ուտելու, թողնենք մի կողմ, որ ֆրանսացի ամեն մեկին էլ պիտի մի հատ թարգմանիչ տնեք, պրոֆեսիոնալ, որ իր ասածը հասկացվի, ինչի մասին է խոսքը։ Բայց այդ բժիշկը ինչ է անելու։ Ես կարծում եմ այսօրվա պայմաններում, եթե կարիք ունենք բժշկի, կարիք ունենք խորհուրդի, մանավանդ ծանր դեպքերում, ասենք ունես հիվանդը, որը ունի երիկամների խնդիրներ, ուրեմն բուժող բժիշկը պետք է դիմի, ասենք, մասնագետի։ Հիմա խորհուրդը ենթադրենք պրոֆեսոր Բաբլոյանն է, կարող է դա անձնապես, կարող է դա հեռախոսով, կարող է Skype-ով դա, կարող է դա Միչիգանի բժշկական կենտրոնից նույն խորհուրդը։ Հետևաբար, եթե ես պետք է օգնություն խնդրեմ որպես նախագահ, ինչը պետք է խոսեմ, որպեսզի 100 բժիշկ գան Հայաստան, թե որպեսզի կազմակերպենք, որպեսզի 100 լավագույն բժիշկներ աշխարհի տարբեր կենտրոններից կապված լինեն մեր կենտրոնների հետ եւ իրենց պրոֆեսիոնալ փորձը հաղորդեն եւ խորհուրդան այս կամ այն բարդ դեպքերում իրենց փորձառությունը ինչ է հուշում, թե ինչպես բուժեն։ Երկրորդը, ես պատկերացնում եմ, որ հիմնական դժվարությունը լինելու է այդ օգնող ձեռքերի մեջ, այսինքն նույն սանիտարների, նույն բուժքույրերի, բուժեղբայրների, որտեւ նրանք են գործ անողները, ճիշտ է, ամեն օր, այսինքն նույն դեղը տվողը, հետևողը, ջերմությունը չափողը եւ այլն եւ այլն, եւ դրանց թիվը հավանաբար կարող է եւ չբավարարել։ Բայց ես կարծում եմ, մենք Հայաստանում կրկին ունենք մեծ ռեսուրս եւ օրինակ ռեսուրսներից մեկը բժշկական ինստիտուտն է։ Եթե մենք ունենք արդինատուրայում սովորող երիտասարդ բժիշկներ, բնական է, որ լավագույն փորձառությունը կյանքի իրենց համար դժվարագույն պայմաններում կլինի, որպեսզի իրենք մասնակցեն այս պրոցեսին։ Եթե մենք կարողանանք ամեն բժշկի կցել մեկ երիտասարդ ուսանող արդինատուրայից կամ բարձր կուրսը, որը լինի զուտ օգնական, տեսնի իր որոշումները, հոյակապ դպրոց է, ակադեմիայի երիտասարդի համար, եւ ինքը վարի թղթաբանությունը։ Նայեք, երկու հարց ենք լուսում, բժիշկներին թեթեվացնում ենք, ուսանողին կրթություն ենք տալիս, եւ այդ երիտասարդը իր պարտականությունն է կատարում։ Նույն ձևով բազմաթիվ երիտասարդներ կարող են աշխատել որպես բուժօգնություն, օգնող ձեռքեր, կարող են աշխատել որպես բուժքույր, բուժեղբայր, որոշակի, ուրեմն, իրենց կրթություն տալով, մեկ շաբաթ, երկու շաբաթ։ Միակ բանը երևի պետք է սովորեցնենք մենք, ինչպես հագնել պաշտպանական համակարգը եւ ինչպես հանել, որտեղ դա ամենա, այսպես ասած, էական խնդիրն է։ Եվ այդ երիտասարդներին ներգրավենք։ Նորից ունենք մենք ռեսուրսներ, որ կարող ենք օգտագործել, որպեսզի ապահովենք, որտեղ բժիշկների կյանքը, ես կարծում եմ, շատ ծանր է։ Բժշկի օրը, եթե չեմ սխալվում, հունիսի 21-ին է։ Ես կարծում եմ, դա առիթ է եւ իմ կողմից լսելու եք ամենաբարձր գնահատականը տալու, եւ պարոն նախարար, ես խնդրում եմ կառավարությունում հարցը բարձրացեք, որ այն բոլոր բժիշկները, որ այս ծանր օրերին լավագույն ձևով են աշխատել, որ ոչ միայն գնահատանքի խոսք լսեն, այլ նաեւ բարձր պարգևների արժանանան, որտեղ պետությունը պետք է իր զավակներին, որոնք իրենց կյանքը, իրենց ընտանիքի կյանքը վտանգի են դրել այս ծանր օրերին, պետք է գնահատվեն։ Նախագահական անելու է դա, բայց խնդրում եմ, պարոն նախարար, որ
կառավարությունից առաջարկը լինի, ում եւ ինչպես գնահատենք, որպեսզի բժիշկը տեսնի, որ իր աշխատանքը գնահատվում է։ Ես կարծում եմ, կառավարումը երկրորդ ամենաեական խնդիրն է։ Կառավարումը պետք է լինի ճիշտ ժամանակին, որը պետք է լինի ռազմավարական ծրագրին համապատասխան, բայց լինի ճիշտ եւ բարձր կարգապահությամբ եւ ներգրավելով բոլոր հնարավոր ռեսուրսները։ Հիմա եթե այս բոլորը կա, երրորդ հարցը կա աջակցության, մասնավորապես նախագահական ինստիտուտի կողմից աջակցության։ Նախարարը կհաստատի, որ առաջին իսկ օրերից, մարտի սկզբից մենք համագործակցել ենք այն իմաստով, ես նախարարին կապի մեջ եմ դրել տարբեր ինստիտուտների հետ, սկսած Իսրայելից ուրիշ երկրներ, որտեղ փորձառություն ունեն։ Իմ դերը կապը ստեղծելու մեջ է։ Իմ դերը նաև դիմել իմ գոհեկաներին, որպեսզի աջակցեն եւ նրանք պատրաստ են։ Շատերն են պատրաստ, բայց պետք է մենք լինենք շատ հստակ, թե ինչ ենք ուզում։ Ուզում ենք արդյոք այսօր, օրինակ, օդափոխիչներ, գուցե բավարար արդեն ունենք, բայց դրա լրացուցիչ կարիք կլինի մեկ ամիս հետո կամ երկու։ Ուն ուզում ենք արդյոք դիմակներ, կամ չենք ուզում, որտեղ ինքներս կարող են կարել այդ դիմակները, ձեռնոցներ, որտեղ դրանք էժան են կարող են գնել։ Հանդերցանք, դեղորակի որոշակի տեսակներ, կամ գուցե ամենակարևոր խնդիրը այսօր թթվածինն է։ Թթվածինը ինտեգրալ, այսինքն գործարան գնել, բերել ինժիներներին կրթել շատ արագ, խոսել գործընկերների հետ, ենթադրենք Գերմանիայում կամ Չինաստանում, որ նվիրեն մի մասը էժան տան մասնագետներին, կապեն մեր հետ, որ շատ արագ միացնեն, կամ լոկալը, այսինքն այդ փոքրիկ անոթների մեջ, որպեսզի կարողանանք օգնենք մարդկանց։ Ուրեմն իմ առջև խնդիր դրեք, թե ինչ եք ուզում։ Ես ձեզ ուղղակի կարող եմ վստահեցնել, որ հազարավոր, ոչ թե հարյուրավոր, հազարավոր մեր հայրենակիցներ, լինելով բարեգործականի խորհրդի անդամ, խոսելով շատ-շատերի հետ, մարդիկ պատրաստ են աջակցելու, բայց մենք պետք է խնդիրը դնենք, թե ինչ ենք ուզում, կազմակերպելով հեռահար իրենց խորհրդատվությունը, ում որ պետք ունենք, շատ պետք ունենք թող գան, բայց հստակ լինենք, եւ նույնը մեր արտասահմանյան գործընկերների հետ։ Ես ձեզ օրինակ բերեմ, մի քանի օր առաջ խոսել եմ Քատարի Էմիրի հետ, իր ծննդյանօրն է, հին բարեկամ, մարդը պատրաստ է օգնությունը ուղարկի, բայց ես հստակ պետք է ասեմ, ինչ եմ ուզում։ Ուղղակի ասել օգնեք չի աշխատում։ Եվ իհարկե մեր փորձառությունը, նույն Աբու Դաբի Մուհամմադ բին Զայեդը, որ առաջնորդն է Միացյալ Արաբական Էմիրությունների, մեր զրույցի ժամանակ իր պատրաստակամությունը հայտնեց օգնելու։ Նախարարից խնդրեցի, ցանկը տվեցի իրեն, բայց միջև մարդիկ պատրաստում են, կազմակերպեն, եւ մեկ հսկա օթանավ Boeing օգնությունը եկավ, նվեր, բայց միջև գալիս է, իրավիճակն է փոխվում, այն ինչ որ դու հրատապ այսօր պետք ունեիր, մի ամիս հետո, երեք շաբաթ հետո արդեն դրա կարիքը չունես, ուրիշ բանի կար, ուրեմն ծրագրավորված պետք է լինի։ 10 օր առաջ խոսել եմ Սերբիայի նախագահի հետ, լավ ընկերներ ենք, խոսեցինք, ասեց, հիմա մեր մոտ կորից իջնում ենք ցած, եւ ահագին ավելցուկ ունեմ, ես պատրաստ եմ օգնել։ Նախարարին խնդրեցի, ցանկը տվեց, այսօր առավոտյան պատասխան գրեց ինձ, թե ինչեր է եւ քանի հատ կարող են ուղարկել մարդիկ։ Հիմա մտածում ենք, թե ինչպես։ Նույնը Մոնտենեգրոյի, փոքր երկիր է, բայց կորոնավիրուս չունեն, Եվրոմիությունից ահագին փող ստացան եւ ահագին ապրանք ունեն, որ կարծում են կարող են կիսվել։ Սկսած մեծ Չինաստանից, Միացյալ Նահանգներից կարելի է բերել, ստանալ օգնություն, բայց պետք է շատ հստակ լինենք այստեղ եւ այստեղ ես ձեր աջակցության կարիք ունեմ։ Ես առաջարկում եմ, որպեսզի այս խոսակցությունը լինի պրոֆեսիոնալ բժշկական, այսինքն ես միշտ հավատում եմ այն բժշկին, որը հիվանդի աչքերին նայելով ասում է, որ դու ունես աշխարհի ամենավատ հիվանդությունը։ Ուրեմն ես առաջարկում եմ, մեր զրույցը լինի պրոֆեսիոնալ բժշկական, եթե ամենացավագին բանն ենք ասելու, եկեք ասենք, թող միակ դիվանագետը լինեմ ես, դիվանագիտական խոսք ձեզնից ոչ մեկից չեմ սպասում, սպասում եմ բժշկի խոսք ուղիղ, որը դիագնոզ պետք է տա եւ ասի, թե ինչն է լավ, ինչն է վատ եւ ինչը պետք է անենք, ամենախիստ բարերով, մտքի իմաստով, բայց իհարկե պահելով մեր զրույցի, ուրեմն իրար հանդեպ հանդուրժող լինելու, լսելու եւ խոսելու, եւ նաեւ զրույցի էտիկետը։ Խնդրեմ, պարոն նախարար։
Շնորհակալություն, պարոն նախագահ, նման նախաձեռնության համար։ Կարծում եմ միշտ մասնագետների, պրոֆեսիոնալների կարծիքը լսելը կարևոր է կատարված գործողությունները գնահատելու, շտկելու և ապագան պլանավորելու տեսանկյունից։ Մենք ձեր հետ շատ ենք խոսում ձեր աջակցության շրջանակների մասին և ես համաձայն եմ ձեզ հետ, որ պետք է պահանջարկը հստակ ձևակերպվի և չպետք է լինի պարզապես, խնդրում եմ օգնեք ձևակերպությունը, պետք է լինի շատ հստակ ու մենք իրավիճակի զարգացմանը զուգընթաց այդ պահանջարկի հստակեցումները կատարում ենք։ Այո, առաջ դա քոքերի արհեստական օդափոխության սարքերն էին, բայց հիմա թթվածինն է իրականում ամենամեծ խնդրը, որը մենք էլի լուծում ենք, այնպես չի, որ չենք լուծում, թե լոկալ ուժերով և թե ներկրումներով։ Կարծում եմ, որ մենք մի 2-3 շաբաթվա ընթացքում այդ հարցները ամբողջությամբ լուծած կլինենք, առնվազն այն հզորությունների մասով, որոնք ծավալված են։ Շնորհակալություն նորից, ես մեր գործընկերների բոլոր նկատառումները անպայման գրի կառնեմ և հաշվի կառնեմ մեր գործողությունները պլանավորելիս ապագայում։Ես ճիշտ ասած ուրախ եմ, որ այս հանդիպումը տեղի ունեցավ, որտեղ նախ ավելի հանգիստ եմ, որտեղ առողջապահության ամբողջ ոլորտի սկսած նախարարությունից մինչև գործող բժիշկներ լսեցի տարբեր կարծիքներ։ Համաձայն եմ սկսած պարոն Բաբլոյանի ձեր բոլորի հետ միասին, որ այս իրավիճակը ժամանակավոր է և ժամանակավոր չի, որտեղ վիրուսային հիվանդությունները լինելու են ապագայում նորից։ Եվ բոլորս հասկացանք, որ մեր առողջապահությունը պետք ունենք բարձրացնել ավելի բարձր մակարդակի վրա։ Հետևաբար, եթե ինչ-որ ոլորտում, ինչ-որ գործիքների վրա, դեղամիջոցի, տեստավորման, հիվանդանոցի, բյուջեի վրա պետք է այսօր բարձրացնենք, ապա ես երկու ձեռքով կողմեմ դրան, որտեղ չենք կորցնելու։ Միայն շահելու ենք, որովհետև այդ ոլորտում ամենակիչը մեր հայրենակիցների և քաղաքացիների առողջությունը ավելի լավ կարողանանք բուժել և պաշտպանել։ Այս պահը ունի իր առավելությունը մեզ համար, որտեղ շատ երկրներ կորոնավիրուսից դուրս են եկել և շատ ռեսուրսներ ավելորդ են իրանց համար և օրինակը ձեզ բերեցի հենց այսօր նույն Սերբիայի նախագահ, որ կարիքը չկա պատրաստ ընկերոջը տրամադրի։ Շուկայում այսօր շատ գործիքներ, դեղորայքներ լինելու են ավելի էժան և մատչելի և ժամանակն է, որ չվախենանք դրանց գնելու։ Ես հասկանում եմ, որ երկիրը փոքր է, բայց նաև հավատում եմ նրան, որ փոքր երկիրը նաև ունի իր առավելությունը, հետևաբար, փոքրը կարող է նաև և գեղեցիկ լինել և էֆեկտիվ։ Ժամանակն է օրենքով նաև մեր առողջապահության նկատմամբ վերաբերմունքը փոխելու և համաձայն եմ կարծես բոլորի հետ միասին, որ ժամանակի ընթացքում մենք բոլորս ի վերջո գալու ենք այն իրավիճակին, որ կորոնավիրուսը դառնալու է հիվանդություններից մեկը։ Բուժելի, կառավարելի, մեկուսացվող և իհարկե իր բոլոր պրոտոկոլներով և այն, որը պետք է ստանդարտի վերածվի։ Մեկ ուրիշ դրվագ ստեղ կապված վիրուսալոգիայի զարգացման հետ ես կրկին համաձայն եմ, որ անպայման շատ լուրջ վերաբերմունք պետք է ցուցադրվի սրան, որտեղ ցավոք ստի ես կարծում եմ, որ սա վերջի վիրուսը չի լինելու այս աշխարհի, որտեղ դեռևս մենք այդ ճիշտ բալանսը չենք գտել և տարբեր տիպի շահերը, բնության հետ խաղերը շարունակվելու են, այնպես որ մենք պետք է լինենք պատրաստ դրան։ Եվ հետևաբար նաև պետք է գտնենք բյուջե և գիտական իմաստով և մանրեաբանության և վիրուսալոգիան զարգացնելու։
Այնպես որ ես կարծում եմ դա ճիշտ ճանապարհ է։ Եվ իհարկե եզրակացությունից մեկը, որ համահունչ են այն մտքերին, որ ես ունեմ, որ ի վերջո մեր մոտեցումները պետք է լինեն ոչ թե դրվագային, այս ժամանակի եւ տարածության հետ կապված, այսինքն այս պահին խնդիր ունենք պետք է լուծենք, այլ պետք է լինեն սիստեմատիկ։ Մենք պետք է սովորենք, եւ իհարկե սա վերաբերվում է ոչ միայն առողջապահության, այլ ընդհանրապես մեր մոտեցմանը։ Եվ ես երբ որ խոսում եմ մեր, ասենք, հայկական լուծումների մասին, խոսքը մեր առանձնահատկության մասին չի, այլ ընդհանրապես որ մենք, քանի որ մի քիչ տարբեր ենք, եւ այն երկրով, որտեղ ապրում ենք, եւ այն պատմությամբ, եւ երմշակույթով, եւ բարոյական արժեքներով, որ կրում ենք, հետեւաբար մենք ամեն դեպքում պետք է համաշխարհայինից սարքենք մեր յուրօրինակը եւ գտնենք այն լուծումը, որ այս պահին այս երկրում աշխատելու է, եւ այդ դեպքում կհաջողենք։ Պարոն Սուսանի մի կարևոր բառ ասեց, որ կարծում եմ ինձ համար հետաքրքիր է եւ կարևոր բառ է, դա վստահություն բառն է, հնչեց այդտեղ։ Վստահություն բառը շատ էական է։ Վստահություն բառը էական է եւ հանրային հարաբերություններում, եւ վստահություն բառը էական է միջպետական հարաբերություն, եթե ունեք երկու երկիր, որոնք հարաբերություններ են իր հետ մշակում, այդ հարաբերությունների ընթացքում կարող են լինել եւ վեճեր, եւ տնտեսական, ռազմական, քաղաքական, հազար ու մի վեճեր։ Նույնը ճիշտ է նաեւ անհատների հարաբերության մեջ, բայց եթե կա մի կարևոր գործոն, որը կոչվում է վստահություն, այդ դեպքում այդ բոլոր խնդիրները կարող ես նստել եւ լուծել, եթե վստահում ես իրար։ Մեր հայրենակիցների հետ պետք է վստահությունը լինի։ Իհարկե, վստահությունը եւ բաց խոսելն է, վստահությունը որոշ դեպքերում ես համաձայն եմ ներողություն խնդրելն է, եւ ներողություն խնդրում են այն մարդիկ, ովքեր որ ուժեղ են, կամ այն անհատները կամ ինստիտուտները։ վստահությունը նաեւ կրթություն է։ Ուզում եմ այս առիթը օգտագործեմ, եւ եթե թույլ տաք, բոլորի տանունից նախ եւ առաջ դիմել մեր բոլոր հայրենակիցներին, եւ ընդ որում եւ Հայաստանում, եւ Արցախում, եւ նույնիսկ նրանք, եթե նայում են եւ ապրում են Լոս Անջելեսից մինչեւ Մոսկվա կամ Լիբանանից մինչեւ Փարիզ։ Կորոնավիրուսը էստեղ է, Հայաստանում, կորոնավիրուսը ամբողջ աշխարհում է, եւ պայքարի լավագույն ձևը որոշակի կանոններ պահելն է։ Կանոնները ձևակերպվում են կառավարության, պետության մարմինների կողմից, դրանք պարտադիր են, բայց խնդրում եմ օգտագործեք ձեր առողջ տրամաբանությունը եւ արեք ավելին, քան ստե նույնիսկ այն, ինչ որ ձեզնից պահանջում են։ Լավագույն դեղը դա կարգ ու կանոնն է, պատասխանատվությունը։ Երկրորդը, ուզում եմ ձեր բոլորի անորից նախ շնորհակալություն հայտնել ձեզնից յուրաքանչյուրին, որտեղ դուք հենց այդ ոլորտից եք գալիս առողջապահության, բայց նաև առիթը օգտագործելով շնորհակալություն հայտնել մեր բոլոր բժիշկներին, բոլորին, բժշկական ոլորտի բոլոր աշխատողներին, լաբորատորիայի աշխատողներից, բժշկական պերսոնալի բոլոր աշխատողներից, բուժքույրերից, բուժեղբայրներից կամ սանիտարներից մինչև գլխավոր բժիշկներ եւ տնօրեններ հետ։ Իսկապես դուք եք այսօր առաջնագծում, եւ սրանք զուտ բարեր չեն, այսօրվա մեր հերոսներն են, եւ մեր բոլորի հույսը կապված է ձեր հետ եւ ձեր հիմնարկների, որոնք պետք է լինեն ամրոցներ առողջության։ Դրա համար մեզնից յուրաքանչյուրը պետք է ամենիջ անի, որ լաբորատորիաները, հիվանդանոցները պաշտպանված լինեն հիվանդություններից, եւ մեր վերաբերմունքը լինի միայն դրական եւ ամենայն խոր հարգանքով բժշկին, բուժքրոջը, ցանկացած մարդու, որ ես ոլորտում աշխատում է։ Ձեզ բոլորիդ մաղթում եմ նախ եւ առաջ առողջություն, եւ բոլորիդ մաղթում եմ հաջողություններ, եւ բոլորիդ մաղթում եմ, որպեսզի ոչ միայն կազմակերպված լինենք, այլ լինենք կարգ ու կանոնով, եւ այս դեպքում շատ խիստ, որտեղ ուրիշ ճանապարհ չկա։ Մեծ հնարավորություն տրվեց, որպեսզի տարբեր մասնագետներ, սկսած վիրահատող բժիշկից մինչև առողջապահության կազմակերպիչ եւ նախարար, կարողանան իրենց կարծիքները ներկայացնել եւ քննարկել։ Եվ գիտեք, հետարքիրը նաեւ, որ անկախ դրանից, որ թվում էր, թե պետք է լինեին այսպես տարբեր պատկերացումներ, բայց ընդհանուր առումով մոտեցումները նույնն են։ Օրենքի ուժով պետք է վերանայվի առողջապահության բյուջեն այս տարվա, ինչը կտա հնարավորություն, որպեսզի բժշկական հաստատությունները պատշաճ կարողանան սպասարկեն դիմաց, իրենց դիմաց հիվանդներին։
Չէ՞ որ առողջապահությունը շարունակում է իրականացնել իր, այսպես ասած, գործունեությունը արդեն եղած հիվանդությունների կանխարգելման, հայտնաբերման եւ բուժման առումով եւ հիմա ունի հավելյալ մի բեռ, որը պայմանավորված է COVID վարակով։ Սա է խնդիրը, որ սա պահանջում է հավելյալ ռեսուրսներ եւ հավելյալ ներդրումներ։ Քննարկեցինք եւ երիտասարդ մասնագետներին ներգրավելու գործի մեջ, կարծում եմ, որ դա նույնպես օրենքի ուժով պետք է, այսպես ասած, հաստատվի եւ դա կարող է հաստատվել ոչ միայն այս օրերի համար եւ հետագայի համար նույնպես։ Շատ եմ կարևորում այս հանդիպումը, քանի որ հնականաբար որքի նախագահը իր հոգածությունն է ցուցաբերում նման խնդրին այս ֆորմատով, երբ որ կարծիքները լսում գործող բժիշկներից, անդրադառնում ես, թե որքանով է այս բոլորը իրական պետական հետաքրքրության առարկա։ Կարողանում ես ասել այն, որ քո կարծիքով նշանակություն ունի, եւ վստահ եմ, որ այդ ասածը իր արձագանքն է ունենալու, եւ կարծում եմ այս տեսակ հանդիպումներով եւ մտքերի փոխանակությամբ է, որ հասարակությունը պիտի կարողանա այս դժվար, իսկապես շատ դժվար իրավիճակից կամաց-կամաց դուրս գալ։ Եվ սա նաև նպաստում է այն բանին, որ փոխվի հասարակության հոգեբանական մոտեցումը կորոնավիրուս կոչված խնդրին, որը երևի կամաց-կամաց պիտի դառնա հիվանդություն, այնպես ինչպես առաջ գրիպներ, որոնց տեսակները մեզ համար սարսափել էին, բայց հետո դարձան առօրյա։ Հուսով եմ, որ նույն ձևով մի օր մենք կվերաբերվենք կորոնավիրուսին, ուղղակի հիմա այս ծանր դժվար իրավիճակից պետք է դուրս գալ, պետք է դուրս գալ պրոֆեսիոնալ, պետք է դուրս գալ առանց բաց թողումների, և կարծում եմ, որ մենք այդ ճանապարհ ենք։ Այսօրվա օրը ամենակարևոր հարցերը, որ ինչ պետք ունի երկիրը, դա առաջ քաշը, որ կարողանանք այդ ամբողջ հարցերը այս ճգնաժամից դուրս գալու համար։ Այս ամենակարևոր հարցը, այսինքն միան կարիք է ինչի որտեղի կարիք, նաև դա երկխոսության կարիք, նաև դա իրար հասկանալու կարիք, իրար վստահելու կարիք, որ կարողանա բժիշկը վստահի նախարարության, նախարարը վստահի բժշկության, և նաև արանքում ստեղծված խնդիրները այսօրվա ունենալով Վարան Արմեն Սարգսյան նախագահ, որ իր հնարավորությունները շատ լայն են արդասանանում, կարողանա այդ միջանգյալ ֆիզիկա, մտային, մատերիալիստական օգնությունը հասցնել այստեղ։ Մենք կարողանում ենք մեր միտքը հասցնել վերևի ադյաններին, որ տեսեք, սա է պրոբլեմը, դուք չեք տեսնել նստած ձեր դեպքում, խնդրում եմ տեսեք, հասկացա։ Սա ինձ համար շատ կարևոր համլամանք է, քանի որ այսօրվա օրը, ինչպես որ գիտենք, լրատվական միջոցները մեկը կողմնապահ է, մեկը հակառակորդ է, չես հասկանում, որ մեկը ինչ ասում, այսպես խոսելու դեպքում հասկանում ես, թե թեմին ինչ ասում, թե ինչ ես ասում, և իրար կարողանում եք քարքալ մի նպատակի, որը նպատակը ժողովրդին առողջություն բարգևելն է, և ես ճգնաժամից դուրս գալու։